Ներով կառավարությունը կսահմանի ցանկ պետական այն գույքերի վերաբերյալ, որոնք որ կառուցված են համայնքային ու պետական հողերի վրա, եւ դրանք եւս ենթակա կլինեն օրինականացման։ Թերևս նախագծով այսքանն է, շնորհակալ եմ, հարցերի դեպքում սիրով կպատասխանեմ։ Հարցերի համար հերթագրում։ Խաչատուր Սուքիասյան։ Միացրեք միկրոֆոնը։ Շնորհակալություն։ Պարոն Թադևոսյան, ինձ երկու հարց է հետաքրքրում։ Առաջի հարցը, որ արդյոք դրանք 60 հոդվածի տակ ընկնում են, թե ոչ, սա շատ կարևոր է, հաշվի առնելով, որ Հայաստանում շատ տարածքներ կա, որոնք որ 60 հոդվածի։ Եվ ընդհանրապես 60 հոդվածի կարգերն էլ պետք է իրականում մենք դիտենք, որտեղ ժամանակին 60 հոդված կարգավիճակը տվել են, բայց այսօր որ նայում ենք, այս շուկայական հարաբերություններում հնարավոր է, որ այդ մասում ինչ-որ այլ պայմանագրային հարաբերություններով մարդիկ կարողանան եւ կառուցեն եւ դա այլ կարգավիճակ ունենա։ Եթե նման միտք ունեք կամ նման կարծիք ունեք, սա էլ է ինձ շատ դուր գալիս։ Մյուս ամենակարևոր խնդիրը, որը որ բոլորը մեզ բողոքում են եւ ամեն օր մենք առնչվում ենք այդ խնդրի հետ, այդ զոնայավորումն է, zoning, տենց միջազգային տերմին կա, որ այս կամ այն հատվածում, որ մարդուց կախված չեն, հիմա գնում դիմում ես, դառել են գժանոցը, տենց ոնց կլինի, դիմում են, ասում է, չգիտեմ ինչ, են մյուսը մի հատ նամակ ա ուղարկում, 7 հոգով կարդում են, չեն հասկանում։ Այս մասով մի հատ ինչ ենք անելու, երբ ենք մենք zoning ունենալու, որ անձից կախված չլինի, այդ դուք շղթային իմաստն եք, շնորհակալություն, ասեք, հետո ես կասեմ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Սուքիասյան։ Խնդիրի, տեսեք, 60 հոդվածի վրայի կառուցված ինքնակամ շինություններին, եթե հարցը անդրադարձ կատարենք, մենք միշտ ասել ենք հետևյալ տրամաբանությունը, որ ինքնակամը ենթակա է հաշվառման, անկախ այն հանգամանքից, թե ինքը որտեղ է գտնվում, 60-ի, թե ոչ 60-ի հողի վրա։ Միևնույն ժամանակ ասել ենք, որ դա չի նշանակում հաշվառում, դեռևս չի նշանակում սեփականության իրավունքի ձեռքբերում։ Այսինքն մեր գերխնդիրն է այսօր հաշվառել են բոլոր ինքնակամ կառույցները, որոնք որ հանրապետությունում առկա են, բայց օրինականացման հարցը այնուամենայնիվ թողնվում է համայնքին, եւ համայնքի ղեկավարները եւ ավագանիները հետագայում որոշումներ կկայացնեն որևէ օբյեկտի օրինականացման կամ օրինականացման դիմումը մերժելու վերաբերյալ։ Այսինքն այստեղ խնդիրը կարգավորվում է այդ լոգիկայով, այդ տրամաբանությամբ։ Եւ 60 հոդվածի հողերի վրա սեփականության իրավունքով չի թույլատրվում փոխանցել, բայց այնուամենայնիվ թույլատրվում է կառուցապատման իրավունքով տալ, որը եւս քաղաքաշինական տեսանկյունով զարգացման լայն հնարավորություն է տալիս։ Իսկ գոտևորման վերաբերյալ մենք, եւ արձագանքեք նոր, հա, շարունակեմ։ Խնդրեմ, արձագանք։ Մարդուց ոչինչ կախված չի լինում։ Մեր ամբողջ պահանջը եւ ամբողջ աշխատանքը նա պետք է լինի, որ մի մարդուց կախված չլինի, այլ համակարգ լինի։ Հիմա լավ, ի՞նչն է պատճառը, դրա եղածն ի՞նչ է, որ թեկուզ թող տան քաղաքում ասեն, այս հատվածը, էս ինչ զոնան է, էս ինչ կտորն է, էս իրավունքների մեջ է, մինչև 20 հարկ է, բայց չկա այդ բանը, մարդիկ դիմում են, ու ընկնում են խնդիրների առջև։ Մարդը գնում է վարկ է վերցնում, գնում է ուզում է այս ծրագիրը կատարի, այն ծրագիրը ինչ-որ մի մարդուց կախված է լինում։ Հիմա այդտեղ միտումներ ա լինում, միտում չի լինում։ Սա պետք է շատ արագ լուծում տաք։ Եվ ամեն անգամ ասելով, որ հետո կլուծվի կամ լուծում են, ոչ, թվայնացեք եւ արագ լուծում տվեք, որտեւ ամեն օր այդ մարդիկ բողոքում են։ Հետո ցույց են տալի, կողք ասում են, էս նայեք, հետո ասում են, էն նայեք, ինչի համար։ Ինչ մի խումբ մարդկանց, որ ճարտարապետ են կոչվում կամ այդ ինչ որոշումներ են կայացնում։ Մենք էլ տեսնում ենք, ամբողջ աշխարհը մանեկած, տեսած, համեմատած մարդիկ ենք։ Տեսնում ենք, թե ինչով են զբաղվում ու ինչ կարգի անհասկանալի որոշումներ ա լինում։ Շնորհակալություն, հիմա ասեք ձեր կարծիքը։ Շնորհակալություն։ Ուրեմն ձեր բարձրացված հարցը իրականում գործառույթային տեսանկյունով գլխավոր հատակագծերի հաստատման եւ կառուցակարգերի հաստատման մասով չի վերաբերվում կադաստրի կոմիտեին, բայց ես կփորձեմ պատասխանել իմ ընկալում այս հարցի վերաբերյալ։ Խնդիրը հետեւյալն է. մենք այժմ ներ ենք դնում ազգային գեոպորտալը եւ ձեր նշած զարգացած պետություններում, որտեղ որ յուրաքանչյուր ոք ունի հնարավորություն մտնել եւ տեսնել յուրաքանչյուր հողի վրա հնարավոր կառուցապատման թույլտվությունները, այսինքն կամ սահմանափակումները, ոչ թե թույլտվությունները, դրանք մեծամասամբ ինտեգրվում են ազգային տարածական տվյալների ենթակառուցվածքին եւ հետո դառնում են հասանելի ընդհանուր հանրությանը։ Կադաստրի կոմիտեն ներ է դրել ազգային գեոպորտալը եւ ներկա դրությամբ նոր գեոպորտալի մշակման գործընթացն էլ է ընթացքի մեջ եւ սա 26 թվականի սկզբին նոր գեոպորտալը գործարկվի եւ քաղաքաշինության կոմիտեի հետ ակտիվ աշխատանքներ են տարվում, արդեն իսկ պիլոտային Տավուշի մարզի բնակավայրերի գլխավոր հատակագծերը ինտեգրելու գեոպորտալին եւ հետագայում արդեն կառուցակարգերի մեջ փոփոխություններ առաջարկելու եւ հուսով ենք, որ այս ինտեգրացիայի արդյունքում ձեր բարձրացված հարցը եւս լուծման հնարավորություն կստանա։ Արման Ղազարյան, համեցեք։ Ժամկետ ես չեմ կարող ասել, որովհետև գեոպորտալը մենք հունվար 26-ի մինչև մարտ կներդնենք, բայց ինտեգրացիոն գործողությունները դուրս են մեր կարգավորման տիրույթից։ Շնորհակալություն։ Արման Ղազարյան։ Պարոն Թորոսյան, այն ժամանակ, որ օրենքը բերեցիք, Բոլորը սխալ են ասում, մենք ասեցինք, որ Թովմասյան։ Ներողություն, Թովմասյան։ Լսում եմ։ Մենք բարձրաձայնեցինք, որ այս օրենքը բերելուց դուք շատ բաներ հաշվի չեք առել, իհարկե լավ է, որ այդտեղ որ մի եք տալու, կառավարության 912 որոշման մասին է խոսքը, ինչքան հասկացա։ Ես ուզում եմ դուք բարձրաձայնեք։